Այսօր ձեզ պետք է կարդամ տխուր լուր, որը ստացել եմ Երևանից Թեհրան-Երևան չվերթի կապակցությամբ դու 154 ինքնաթիռը վթարի է ենթարկվել Թեհրանից 16 կիլոմետր հեռավորության վրա եւ թռչել է օդանավակայանից։ Ես կկարդամ ձեզ այն լրատվությունը, որը որ պաշտոնական է, տարբեր տեղերից է գալիս եւ որոշ պատկերացում կազմեք, թե ինչ է կատարվել։ Ուրեմն ինքնաթիռում գտնվող 168 ուղևորներ մահացել են։ Այս մասին պաշտոնապես հայտարարել է Իրանի առողջապահության նախարարության արտակարգ իրավիճակների կենտրոնի ներկայացուցիչ Մոհամմադ Ռեզա Մոնթազեր Խորասանը։ Նույն տեղեկությունը հաստատել է Կազվին քաղաքի ոստիկանապետ։ Այսօր կեսօրին վթարի ենթարկված դու 154 ինքնաթիռում եղել են 153 ուղևորներ, որոնցից երկուսը երեխա, ինչպես նաև անձնակազմի 15 անդամներ։ Այդ մասին քիչ առաջ լրագրողներին է տեղեկացրել քաղաքավիացիայի գլխավոր վարչության պետի տեղակալ Արսեն Պողոսյանը։ Նրա ներկայացրած տեղեկություններով նախնական տվյալներով վթարված ինքնաթիռում եղել են 35 հոգի հայկական անձնագրով մարդիկ։ Հայեր են եղել նաև ինքնաթիռի երկու ավիոտեխնիկները՝ Գրիգոր Բարսեղյանը եւ Սուրեն Սողոմոնյանը։ Caspian Airlines-ի ինքնաթիռի վթարի հետ կապված Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում բացվել է թեժ գիծ hotline, այսինքն որով դուք կարող եք զանգահարել, որոնք որ հետաքրքրված են, թե իրենց ազգականները այնտեղ են, այնտեղ չեն, կամ լուր են ուզում, կամ հայտն են ստանալ, ապա ես ձեզ կտամ այդ հեռախոսի համարը, որպեսզի տեղեկությունները ստանալ համար դուք զանգահարեք։ Ուրեմն սա հեռախոսի թիվ է, քանի որ հաղորդումը գնում է Գլենդելի քաղաքում, տված է այստեղ Երևանի կոդով աշխարհի բոլոր ծայրերից կարողանաք զանգահարել։ Ամերիկայից զանգահարելու համար, ինչպես գիտեք, պետք է հավաքել 011 374 10, սրանով դուք կհայտնվեք արդեն այդ գծի վրա, որից հետո կհավաքեք 56 25 43։ Ես մեկ անգամ էլ այդ թիվը հաղորդեմ ձեզ։ Միացյալ Նահանգներից զանգելու համար 011 374 10 56 25 43։ Այստեղ երկու հեռախոսի համար էլ կա, բայց որպեսզի ձեզ չծանրաբեռնեմ, այս մեկը կարծում եմ բավական է, որովհետև չեք հիշելու, հաղորդումը գնալու է, դրա համար հիշեք նորից 011 Ամերիկայից զանգելու համար 374 10 56 25 43։ Հիշեցնում եմ, որ ինքնաթիռի վթարի է ենթարկվել Իրանի ժամանակով 11:33-ին։ Թռիչքից 16 րոպե անց Կազվին քաղաքի մոտակայքում։ Նշենք նաև, որ ինքնաթիռը 1 ժամ ուշացումով էր օդ բարձրացել Իմամ Խոմեյնիանվան օդանավակայանից։ թվականի հուլիսի 15-ին տեղ ունեցած ավիավթարի ժամանակ բազմաթիվ մարդկային զոհերի, այդ թվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ազգերի հայ ազգի անձանց զոհվելու կապակցությամբ Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանագիր է ստորագրել եւ 16-ին, հուլիսի 16-ին Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում հայտարարվում է սուկ։ Ինքնաթիռում եղել են տարբեր մարդիկ, ինչպես վկայում են ըստ չված ցուցակի մեջ եղած մարդկանց 153 ուղևորներից
մի մասը ասում է 36, մի մասը ասում է որ 40 քանի, բայց մեծամասնությունը որ եղել են հայեր, իրը հիմնականում Հայաստանի քաղաքացիներ եւ նաեւ իրանահայեր, որոնց ազգանունները չնայած յանով չի վերջանում, բայց բառակապակցությունից հասկացվում է, որ դա հայ է։ Այդ ցուցակը, որտեղ նշված է 153 զոհվածների, Ինքնաթիռի վթարից զոհվածների անունները, դուք կարող եք կարդալ lewsworld.com-ի մեջ հենց այսօրվա տեղադրված է հատկապես այս վերնագրով աղետի հետևանքով Թեհրան, Երևան աղետի հետևանքով զոհվածների ամբողջ ցանկը, որը դուք կարող եք ծանոթանալ եւ եթե ասենք մոտիկ մարդ լինի հայտնել կամ ինչպես ես hotline-ը ձեզ տվեցի, որովհետեւ դուք դրանով կարող եք նաեւ զանգահարել, իմանալ, բայց ցանկն էլ նայելով լույս աշխարհի www.lewsworld.com մեր կայքեջը, որտեղ գնում է այս հաղորդումները, բայց այնտեղ դրված է գրավոր ձևով ցանկը եւ վերնագիրը դրված է, որ ահա այն զոհվածները, որոնք որ եղել են այդ ինքնաթիռում։ Տարբեր մարդիկ են եղել այնտեղ։ Եվ ասենք մարդիկ են եղել, որ նույն ազգանունով 2 հոգի են, 3 հոգի են։ Այստեղ է եղել նաև Իրանի պատանեական ձյուդոյի խումբը, որը պիտի գար Հայաստան եւ մրցեր Հայաստանի պատանեական խմբի հետ, 10 մասնակից են եղել այնտեղ, 8 մարզիկներ եւ 2 մարզիչներ։ Փաստորեն ամբողջ թիմը Իրանի պատանեական ինքնաթիռում զոհվել է։ Այդ ինքնաթիռին սպասելիս են եղել օդանավակայանում նաև Հայաստանի պատանիների ներկայացուցիչները, որոնք պիտի դիմավորեն իրենց բարեկամ մարզիկներին հավաք անցկացնելու կապակցությամբ։ Չնայած Հայաստանը ներկայացրել է 12 հոգու, որպեսզի ներկայանան Հայաստանում տեղ ունեցող հավաքներին, բայց Իրանի մարզիչները գտնել են, որ 10 հոգին բավական է ամբողջը, 8 մարզիկ եւ 2 մարզիչ, փաստորեն նրանք, որոնք որ ցանկի մեջ չեն եղել, նրանք փրկվել են այս աղետից։ Այսպես։ Սա ամենավերջի տխուր լուրն էր, նորություն էլ պետք չի, գուժն է հայ ժողովրդին, որ այսօր պարտավոր էի կարդալ ձեզ լրատվության ձևով, քանի որ ունենք մենք իրանահայ հայրենակիցներ, որոնք անպայման կհետաքրքրվեն, թե իրենց ազգականները ինչ վիճակում են այս աղետի կապակցությամբ։ Լույս աշխարհը ցավակցում է զոհվածներին, անկախ նրանց ազգային պատկանելությունից, որտեղ այստեղ է որ մարդկային վիշտը ազգային վիշտ չի հասկանում, որովհետև նրանք նստած էին բոլորը մի ինքնաթիռի սրահում եւ Թեհրանից գալիս էին Երևան։ Թեհրան, Երևան կանոնավոր ավիաչվերթն էր սա։ Սև արկղերը դեռ չեն գտնվել, նկարները, որը որ ես նայեցի ինքնաթիռի անկման տեղում, զարմանալի փոսորակ է հայտնվել, մոտավորապես 5-6 մետր խորությամբ, գետինը կարծես աստերոիդ է ընկել երկնքից, որ ինքնաթիռը հավաքել է մոտավորապես 7-8 կիլոմետր բարձրություն արդեն եւ պատրաստվել է հորիզոնական թռիչքով դեպի Երևան, հենց այդտեղ տեղի ունեցել աղետը անհայտ պատճառով միանգամից նա գնացել է դեպի գետին։ Սև արկղերը չեն գտնված, ոչ մի տեղեկություն չկա, որովհետև ինքնաթիռի թռչելուց 15 րոպե հետո, երբ Թեհրանից նա բարձրացել է եւ ըստ ժամանակի պետք է հայտնվեր հայաստանյան ռադարների տեսադաշտում,
որպեսզի նրանք արդեն ընդունեին ճանապարհային ինքնաթիռին, Թեհրանի պարսիկ դիսպեչերները հարցմանը թե ինքնաթիռը տեսնում են, նրանք պատասխանել են, որ չեն տեսնում ինքնաթիռը չկա։ Եվ այստեղ պարզվել է, որ ինքնաթիռը երկնքում չէ, այսինքն ընկել է, ռադարները չեն տեսնում նրան։ Եվ արդեն գտել են, արդեն ականատեսները վկայել են, որ այո ընկավ այստեղ այդ Քազին քաղաքի շրջակայքում, եւ մնացածը արդեն բացվել է, որ ինչի ինչոց է։ Ահա սա է ամբողջ այս լուրը։ Ուկրաինայում տեղի ունեցել դեպքեր 3 առաջի օրը, որի ընթացքում ուկրաինական լրատվությունը տհաճ լուր էր տարածել։ Դա վերաբերում էր Ուկրաինայում հուլիսի 13-14-ին էր սա, 13 ավելի շուտ, 1 օր առաջ, Ուկրաինայում տեղ ունեցած մի միջադեպ, երբ որ փողոցային անկարգություն է եղել, կռիվ է եղել, որի ընթացքում ինչ-որ մեկը դանակահարել է ոստիկանի, որը բաժանել է կամ մի կռվի ժամանակ, եւ այդ ոստիկանը մահացել։ Հետո պարզվել է, որ դա հայ է, այդ դանակահարողը, եւ ուկրաինական մամուլը անհասկանալի պատճառով, չնայած մեզ համար դա այդքան էլ անհասկանալի չի, այդ ամբողջ լրատվությունը թմբկահարել է, որ այսպես մի հայ ուկրաինացի ծագումով հայ ազգի Ուկրաինայի քաղաքացի ազգությամբ հայ, այսպես են ներկայացրել մարդուն, ոչ թե ասենք այսինչը այս հանցագործություն է կատարել։ Կարծես թե հայերը հանցագործություններ կատարող են, եւ Ուկրաինայում սկսվել է հակահայկական հիստերիա մեծ թափով, եւ հասել է այնտեղ, որ սկսել են ավիրացություններ կատարել, իբր թե հայերը Ուկրաինային մեծ վնասներ են տան, եւ կարճ ասած ազգային բախումներ են առաջացել միտումնավոր։ Եթե այս գործին գիտակցողեն մենք մոտենանք, ապա այդ լուրը, գրողը, տարածողը նա պետք է պատասխանատվություն կրի։ Որովհետև դրանից հետո բորբոքվել են ուկրաինացիների ազգային նկրտումները եւ նրանք այդ քաղաքում սկսել են հարձակվել հայ տների, բնակարանների վրա, ինչպես Սումգայիթում, իհարկե ջարդեր չեն եղել, բայց մարդիկ լավ վախեցել են։ Այդ կապակցությամբ Ուկրաինայում գտնվող Հայաստանի դեսպանը այդ քաղաքն է գնացել, որը Մարգանեց է կոչվում, Դնեպրոպետրովսկի մարզում, եւ գնացել են ուսումնասիրել, թե ինչ է պատահել, որ Ուկրաինայի քաղաքացի է դառել հայը, եւ հանկարծ հորջոջվում է ազգությունը, թե հայ ազգ, եւ այն ինչ կապ ունի այդ, կարճ ասած հասկանալի է, թե ինչ է։ Ուրեմն 13-14-ին Ուկրաինայում Հայաստանի դեսպան Արմեն Խաչատրյանը այցելեց Ուկրաինայի Դնեպրոպետրովսկի մարզ, կապված մարզի Մարգանեց քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների հետ։ Այն այցի ընթացքում դեսպան Խաչատրյանը հանդիպումներ ունեցավ Դնեպրոպետրովսկի մարզի քաղաքի Մարգանեց քաղաքի ղեկավարության իրավապահ մարմինների ներկայացուցիչի հետ, որոնց ժամանակ քննարկվեցին քաղաքում տեղի ունեցած միջադեպի քննության առնչվող հարցեր։ Մարզի եւ քաղաքի ղեկավարները Հայաստանի Հանրապետության դեսպանին տեղեկացրին, որ միջադեպը տեղի ունեցել կենցաղային հողի վրա։ Այն որակվել է որպես խուլիգանություն։ Հասկանալի է, բայց արդեն այդ լուրը թռել գնացել է, որ ազգությամբ հայ, այսինքն կենցաղային թեմայի վրա է, որ խուլիգանություն է ձևը, ազգությունը ինչ կապ ունի, խուլիգանը ազգություն չունի, նա ունի քրեական տիտուլ, խուլիգան, ոչ թե ազգությամբ հայ, ազգությամբ հայ խուլիգանը որն է։ Ըստ տեղական իշխանությունների հավաստացումների ներկայումս իրավիճակը կարգավորվել է, այն գտնվում է իրավապահ մարմինների լիակատար հսկողության ներքո։ Մարզի ղեկավարները նշեցին, որ մարզի հայ համայնքը օրինակելի համայնք է, ինչպես միշտ եւ ամենուրեք։
այն երկրներում, որտեղ ապրում է հայը, որտեղ համայնքներ է կազմում, այդ համայնքը դառնում է օրինակել։ Օրինակ Գլենդելի քաղաքի բնակիչները գիտեն, որ Գլենդել քաղաքը հանցագործությունների օջախ էր, թափթփված մի քաղաք էր, փտած մի քաղաք էր, բայց իրանահայերը, որոնք ժամանեցին այդտեղ տարիների ընթացքում, սկսած 50-ական թվականներից հիմնեցին իրանահայ միությունը եւ իրանահայերը կամաց փոխեցին այդ քաղաքի դեմոգրաֆիան, այսինքն պահվածքը, լինելով հավասարակշռված, խելոք, աշխատասեր մարդիկ, քաղաքը սկսեց զարգանալ։ Այնուհետև հավաքվեցին այստեղ Հայաստանից եկածները, սկզբում նրանք գնում էին Հոլիվուդ, էմիգրանտները։ Հետո տեսնում են, որ Հոլիվուդը անտանելի է, իսկ Գլենդելը շատ բարեկեցիկ էր, ինչ առումով հանցագործությունների այն ժամանակվա ցածր տոկոսով, եւ տեղափոխվեցին Գլենդել Հոլիվուդի բնակիչներից շատերը։ Եթե այսօր խոսվում է Հոլիվուդի բնակիչների մասին, որոնք որ 30,000 են ամբողջ շրջանում, Գլենդելը այն ժամանակ քիչ էր, բայց հիմա Գլենդելը արդեն 100-120,000 բնակիչ ունի, հայ։ Մեծամասնությունն էլ հայեր են։ Եվ Գլենդել քաղաքը պարսկահայերի եւ Հայաստանից եկած հայերի, այնտեղ կային նաեւ իրանահայեր իրոք, այսինքն համախմբված հայ համայնքը շատ քիչ քանակությամբ արևմտյան Հայաստանից կան Գլենդելում, այսինքն Բեյրութից, արևմտյան Հայաստան պետք է իր կոտորածներից հետո դեպի Բեյրութ, Բեյրութից հետո Լիբանանից հետո արտագաղթած, այսպես ասենք, դեպի Միացյալ Նահանգներ, նրանք էլ են այստեղ։ Հիմնականում Նորթ Հոլիվուդից այն կողմ Վան Նայս, Ռեսիդ այդ կողմերում են տեղավորված արևմտահայերը, որոնք Լիբանանից, Սիրիայից եւ այլ տեղերից են։ Իսկ Գլենդելը բնորոշում է իրանահայերի եւ հայաստանյան հայերի մի համայնք, եւ արդյունքը եղավ նա, որ այս տարիների ընթացքում բոլոր փտած տները վերանորոգվեցին, տեսքի եկավ քաղաքը, զարդարվեց, գինը բարձրացրեց տների հայերի հաշվին, հայերի շնորհքով։ Հանցագործությունը վերացավ քաղաքից։ Հայերը ստեղծեցին մի համայնք Գլենդելում, որտեղ դուք կարող էիք դեռ տարիներ առաջ փողոցում ազատ շրջել գիշերը եւ չվախենալ։ Իսկ ինչ վերաբերում է դաունթաունին, Հոլիվուդին, ներքև ավելի, ապա գիշերը այդ ժամանակ կամ ձեզ կկողոպտեին, կամ կսպանեին, կամ ինչ որ մի բան կանեին։ Բայց Գլենդելը չունեցավ, բարելավվեց, իհարկե, շնորհիվ քաղաքապետարանում աշխատող այն ժամանակ հայ խորհրդականների եւ Միացյալ Նահանգներում Գլենդելը այսօրվա դրությամբ համարվում է ամենաբարեհույս հանցագործությունների տոկոսով ամենացածր քաղաքը։ Եթե բոլոր տվյալները կարդաք, Գլենդելը այդպիսի բարձունքի է հասել շնորհիվ հայերի։ Չնայած այսօրվա դրությամբ հայերը City Hall-ում մեծամասնություն չեն կազմում եւ դրա կարիքն էլ չունեն, կարծես թե, որովհետեւ հայկական հարցերը իրենք կարողանում են կարգավորել իրենց հարցերը եւ ամեն ինչ հանգիստ է, խաղաղ է, չնայած մի փոքր ճնշում կա հայերի վրա քաղաքապետարանի կողմից, ասենք օրենքներ են փորձում հնարել, որ Բաքում խորոված անել չի կարելի, որովհետև հարևանը հոտ է քաշում, այսպիսի բաներ են հնարում, ինչ որ բնակչության շրջանում սա որակվում է որպես նոր իշխանությունները ուզում են հայերից ազատվել Գլենդելում, բայց դա երբեք չի լինում, որովհետև ինչքան էլ տները թանկանում են Գլենդելում, բայց հայ համայնքը կարողանում է իր
կենսամակարդակի հաշվին համախմբված մնալ, ունենալով գլենդելով զարգացած առևտրա տնտեսական ցանց եւ ամենակարևորը յուրահատուկ խոհանոց ուտելիքներ եւ թխված կեղեն։ Գլենդելի թխված կեղենը այսօր հայտնի է ամբողջ Կալիֆոռնիայում, ամերիկացիների շրջանում եւ նաեւ նահանգի սահմաններից դուրս։ Պատկերացրեք, որ եթե հանկարծ Կալիֆոռնիայում հանդիպեք մի ամերիկացու, որ ասեք դուք գլենդելում եք ապրել, դա նույնն է, ոնց որ ասեք, թե ինչպես ասեմ, Ամերիկայի մի այնպիսի վայրում եք ապրել, որը անհասանելի է ցածր մնացած ռասաների համար, եւ դրա ծաշկերը փայլում են մի տեսակ, զարմանքով եւ հիացմունքով, եւ շուշները կտրվելով ասում են գլենդելում ինչ խմորեղեններ կան հայկական, ինչ տեսակի խորովածներ, ինչ ուտելիք են պատրաստում, ինչ լավ քաղաքը։ Դու գիտեք, երբեմն գնում ենք, երբ որ ժամանականում կիլոմետրերով, մայլերով գնում ենք, որպեսզի գնենք գլենդելի այսինչ խմորեղենը։ Դու հպարտանում ես, որտեղ մարդիկ եկան իրենց խոհանոցները, որ ոչ մի արեստ չունեն, լեզու չգիտեն, բայց հանկարծ սկսեցին խմորեղեն թխել։ Գաթա, չգիտեք, տեսակ բաներ, Արևմտյան Հայաստանի, մեր Հայաստանի, Պարսկահայերը եւ այլն, եւ զարգացրին քաղաքի հետ արդյունաբերությունը, ունենալով շատ մաքուր արտադրություններ եւ շատ որակյալ սննդամթերք։ Եվ գլենդելը այսպես հայերի շնորհիվ դարձավ ոչ միայն իր շրջապատի քաղաքների մեջ, այլ արդեն համբավը գնաց հասավ չգիտեք ուր։ Եվ այստեղ, երբ որ կարդում եմ ես Մարգանեցում տեղի ունեցած դեպքերը, որ ուկրաինական նեոֆաշիստները փորձում են ուկրաինացի եւ հայերի միջև առաջացնել ազգային բախում, եւ մարզի ղեկավարները նշեցին, որ մարզի հայ համայնքը օրինակելի համայնք է, եւ հայերը վայելում են մարզի ղեկավարության եւ հասարակայնության վստահությունն ու համակրանքը, այս նախադասությունը կարդացի։ Ես դրա վրա հավելեցի, որ դա պատահական լինել չի կարող։ Հայը Ուկրաինայում, գլենդելում, Ֆրանսիայում, չգիտեք Արգենտինա, որտեղ որ լինի, ինչ որ ձև ունի, նրան պետքա բոլորը սիրեն։ Չնայած ինքը տանջված է եղել, հալածված է եղել, կորցրել է իր ինքնությունը, երբեմն շփոթված է, շատ, բայց բոլոր դեպքերում, երբ այդ բոլորը վրայից հանես, կեղև որպես, նրա միջուկը այսպիսի հատկություն ունի, հայը։ Հայաստանի Հանրապետության դեսպանը իր երախտագիտությունը հայտնեց մարզի եւ քաղաքի ղեկավարությանը ձեռնարկած քայլերի հետագան անցանկալի զարգացումներից խուսափելու համար, նպատակով իրավիճակը վերահսկողության տակ վերցնելու համար, որովհետեւ պրովոկատորներ կան, գիտեք թե դրանք ովքեր են։ Այցի ընթացքում Արմեն Խաչատրյանը հանդիպում ունեցավ Մարգանեց քաղաքի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, որոնց հետ քննարկվեց քաղաքում ստեղծված իրավիճակը։ Այցի արդյունքներով Հայաստանի Հանրապետության դեսպանը հանդես եկավ մամուլի ասուլիսով, որի ժամանակ ներկայացրեց իր այցի նպատակը, կայացած հանդիպումները, քննարկված հարցերը, պատասխանեց տեղացի լրագրողների բազմաթիվ հարցերին։ Այդ մասին հաղորդում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից։ Գիտեք, որ Չինաստանում եղան նորից ազգայնական բախումներ։ Կարծեք, թե երկրագնդի վրա մի ուժ կա, եւ դա ձեզ հայտնի է, որը աշխատում է տարբեր ազգերի իրար դեմ հանել, տարբեր կրոնների իրար դեմ հանել եւ դրա պատճառով թուլացնել այս կամ այն պետության ներքին անդորը կամ քաղաքականությունը, այնտեղ ստեղծել անկայունություն եւ թափանցել այնտեղ։ Նման իրավիճակ ստեղծվեց Չինաստանում վերջերս մի քանի օր առաջ։ Չինաստանի հյուսիս արևմուտքում
բավականին մեծ տարածքներում ապրում են, որտեղ գոբի անապատներն են, տափաստաններն են, որտեղից որ առաջացել են թուրքալեզու ժողովուրդները, որոնք տեղական պայմանները աննպաստ են սնունդ հայթայթելու համար, արդեն դարձել են քոչվոր նվաճողներ եւ դրանցից մեկն էլ եկել հասել է մինչեւ Արևմտյան Հայաստան, մեր երկիրը քարուքանդ անելով, նվաճելով Օսմանը, հիմնվելով այնտեղ հետ էլ չի գնացել դեպքերի բերումով եւ այսպես առաջացել է Օսմանյան Թուրքիան, որը գենետիկորեն պայմանավորված է այդտեղից դուրս եկած զինվոր տղամարդկանց արշավանքով դեպի արևմուտք, որոնք իրենց հետ չբերեցին մշակույթ, զարգացում, քաղաքակրթություն, այլ հանդիպեցին մշակույթի քաղաքակրթության հելենահայկական տարածքներում եւ զարմացան, ասեցին էլ ստեղից մենք չենք գնա, ինչ պիտի անենք, մենք ուրեմն կանանց կվերցնենք եւ կառաջ թուրքալեզու մեր ցեղը, Օսմանի ցեղը կզարգացնենք, այդպես էլ եղավ եւ այսօրվա Թուրքիան, որը թուրքերեն է խոսում, առաջացել է այս վարկածի հիման վրա եւ ներողություն այս վարկածի հիման վրա է առաջացել եւ գոյություն ունի եւ հիշել է, որ ինքը թուրքալեզու է, հիշել է, բայց որ մայրերը հայեր են, հույներ են եւ այլն, այդ մայրե մոր ցեղերին կարելի է ոչնչացնել, բայց իրենց հոր 1000 տարի առաջվա հոր ցեղը, որը որ արևմտյան, հյուսիսարևմտյան Չինաստանում է, հանկարծ իրենց մոտ պատվախնդրություն առաջացրել, ոնց թե այնտեղ եղել են ինչ-որ սոցիալական հարցի տուրուդմփոց, ոնց որ Մարգանեցում, ինչպես Մարգանեցում Դնոպրոպետրովսկի շրջանում ուզեցել էին ազգային բաներ, այնպես են նույն բանը Չինաստանում, դե պարզա մեր մոտ այս տղան չենք մտածում, որ օտար երկրա գործակալությանը ծախված է, բայց որ երբ որ հասնում է արդեն հեղափոխությունների, անկարգությունների, որտեղ Սորոսյան գումարներ են աշխատում, երբ որ մի պետության մեջ հանկարծ մի խումբ ազգային պատկանելիության դուրս է գալիս մի ուրիշի դեմ, ինչու, որպեսզի այդտեղ անկայունություն տեղ ունենա, մենք գիտենք թե դա Հայաստանում ինչպես է բնորոշված, որը կոչվում է նախագահական ընտրությունների հետևանքով առաջացած խառնի ճաղանջություններ, այդ մենք գիտենք, նույն բանը Չինաստանին բռնելու ձև չկար, ոնց բռնեն Չինաստանին, մի ժողովուրդ, մեծ 1.5 միլիարդ ժողովուրդ, որը աշխատասերը հանգիստ է ղեկավարությանը ենթարկվում է եւ միակ պետությունն է, որը առնելիք ունի Միացյալ Նահանգներից, աշխատելը Միացյալ Նահանգները պարտք են, եթե Միացյալ Նահանգները բոլորից առնելիք ունեն, տոկոսով փող են տալի բան, Չինաստանը Միացյալ Նահանգներին իր ապրանքները ծախելով իր ժողովրդի տալիքի տակ ակցե եւ լռությամբ սպասում է, թե ինչ է անում Միացյալ Նահանգները, երբ որ հազարամյակների ծրագրով այս երկրին կամ այն երկրին դոլարներ է բաշխում, երևի քթի տակ ասում է, այս դոլար բաշխողը նայա, որ ինձ պարտ կա 3 տրիլիոն, բայց ձայն չի հանում, հետևաբար ուրեմն հարցեր կան քաղաքական եւ ուր գույները թրքախոս Չինաստանում վերը կացան, սկսեցին անկարգություններ անել փողոցներում, ինչպես մարտի 1-ի դեպքերը մեր մոտ Հայաստանում, մեքենաները շրջել, ավիրել, ջարդել, արդյունքում իրավապահ մարմինները եւ նրանք պիտի իրար վրա կրակեին, չէ՞։ Երկրում եթե անկարգություն լինի որևէ երկրում, այդտեղ գործում են հասարակական կարգը պահպանող օրենքներ, որը չի հանդուրժում ժողովրդավարությունից այլ կողմ, ընտրություններ եւ այլն, այդպիսի հեղափոխություններ,
որը որ գունավոր են կոչվում կամ անգույն։ Բռնություն չի հանդուրժում։ Բայց տեսեք ինչ եղավ։ Դրանից հետո հանկարծ չեղած Էրդողանը, որը ժառանգում է հայոց ցեղասպանության ամբողջ բեռը եւ անհասկանալի վիրաժներ անում։ Վիրաժ գիտեք ինչ է։ Այսինքն մեկ թռչում է այս կողմ, մեկ թռչում է այն կողմ, մեկ Հայաստանի հետ բարեկամա ձևանում, հետո այդ Ալիևին եղբայրս ասում։ Այդ եղբայրն էլ բանից պարզվեց վերջերս, որ այնքան էլ իր եղբայրը չի, հարցը այնտեղ հասավ, որ իր եղբայրը եւ եղբոր հայրը, որը իր հայրը չի, Էրդողանի հայրը չի, մեծ Ալիևը, Միացյալ Նահանգների նավթի գործով բիզնեսմեններից մեծ քանակությամբ տասնյակ միլիոնների կաշառք են վերցրել, որպեսզի նրանց ձևակերպեն որպես սեփականատերեր ազար նավթի ինչ որ կորպորեյշններում։ Սրանք էլ էս գործն են արել։ Մեր մոտ առաջացել է մի երևույթ եւ հիմա էս կոչվում է սկանդալային մի հատ գործ, ամբողջ ամերիկյան թերթերն ու դատարանը որոշել է, որ պատժի այդ կաշառք տվողներին, որոնք Ալիևներին կաշառք են տվել մի քանի տասնյակ միլիոն դոլար, որպեսզի դառնան սեփականատեր Բաքվում իրանց մեջ, այդ էլ պարզվում է, որ 1977 թվականի օրենքով ամերիկյան արգելվում է օտար երկրյա որևէ պաշտոնյայի կամ մեջենջերի գործատերի եւ այլն քու գործերը կարգավորելու համար կաշառք տաս։ Հիմա այս գործն են բացել։ Հիմա շատերը մտածում են, որ եւ այդպես էլ գնում է մեկնաբանությունը, որ Ադրբեջանը քանի որ թեքվեց դեպի Ռուսաստան եւ իր ամբողջ գազը արտադրվող իր համար ձեռնատու գներով հանձնեց Ռուսաստանի տնօրինությանը, ուրեմն Բաքուն ձեռքից գնում է, ուրեմն հարկավոր է նրա դեմ հանել սկանդալային այս կաշառատերության բայրը եւ հետաքրքիր իրադրություն է ստացվում։ Ուրեմն դուսագալի քաղաքականության մեջ կան այսպիսի անբացայտ թաքնված կետեր, որոնք ժամանակին կարող են դուրս գալ։ Եվ հիմա Էրդողանը Չինաստանի նկատմամբ դառել է միջնորդ ինքը, որ մենք էլ ենք թուրքերեն խոսում, թուրքախոս ուրգուրներն են խոսում թուրքերեն, այս Չինաստանը էս ինչ անում, այս պատմությունը, մեր եղբայրներին չի թողում, որ իրանց հայրենիքում անկախ պետականություն հիմնեն։ Չինաստանն էլ դրա վրա ասել էր ժամանակին, որ եթե դու հանկարծ այդպիսի քայլեր ես անում, հետաքրքիր Էրդողանի վարքը գիտեք ինչու՞մն է, ցեղասպանություն է անվանում, Իսրայելին ցեղասպանություն է անվանում, Իսրայելի արածները Գազայում, իր նախորդների արածները հայերի նկատմամբ ցեղասպանություն չի համարում, որ հայերը ամբողջովին ցեղասպանվել են ու այդ երկրից գնացել են։ Երկրորդ, շատերը այն ժամանակ Դավոսում, երբ որ նա ելույթ էր ունենում Իսրայելի դեմ, թե ես ինչ ես անում, երեխեքին ես սպանում, բա շատերը ասում են դերասանություն է դա, իրավունք ունեն, որտեղ բանից պարզվեց, որ իսրայելա-թուրքական հարաբերությունների ժամանակ հիմա ես այդպիսի հաղորդագրություն ստացա, հպանցիկ, չեմ ճշգրտել, բայց կասկածում եմ, որ դա ճիշտ է լինի, որովհետև հանցագործները, թուրքերն ու հրեաները, սիոնիստները, որոնք կատարել են ցեղասպանությունը, նրանք պետքա ծովափի բալեյբոլ խաղան, այսինքն ոտները ավազների մեջ վազելը դժվար է, բայց պիտի խաղան գնդակով եւ ցեղասպանությունը դարձել են գնդակ։ Եվ հավաքում են մարդիկ, որ իրենց խաղը նայեն։ Եվ Իսրայելը թուրքական պայմանագիր կա, որ Թուրքիայի եւ Սիրիայի սահմանի երկարությամբ, որոնք բոլորը հին հայկական հողեր են, պատմական նշանակություն ունեցող։ 40 կիլոմետր լայնությամբ
Իսրայելի պետությունը վարձակալում է 40 տարով գյուղատնտեսական նպատակների համար։ Թե դա ինչ է նշանակում։ Անհայտ է, բայց կհետևենք դա ինչ է նշանակում։ Որովհետև այդ հողերը, որոնք սկսում են ծովափից, Սանջակի կողմերից ու գնում գալիս հասնում են մինչև Պարսկաստան, մինչև Իրաքի սահման, Քիրկուկի սահմանը, Սիրիան այդքան մեծ տարածություն ունի, չէ՞, սահման հարավից Թուրքիայի հետ։ Էսի գյուղատնտեսական նպատակների համար։ Իվիջալոց ձեզ հիշեցնեմ, որ գյուղատնտեսական նպատակների համար այս մարշերը կամ մասնագետների քայլարշավները Թուրքիայի տարածքում նորություն չեն։ Գյուղատնտեսական նպատակներով Թուրքիայի տարածքում սիոնական մասնագետների կամ պայմանագրի գոյությունը 1915 թվականից եղել է, երբ գնում էին կոտորածները հայերին մաքրում էին, այդտեղ աշխատում էին ինչ-որ հրեական խմբեր գյուղատնտեսների, որոնք ինչ-որ գործեր էին անում Թուրքիայի տարածքում, երիտ թուրքերի ժամանակ, այդ մասին ոչ ոք չգիտի, մեջտեղ չի բերում, բայց առանձին հայեր կան, որոնք վկայում են, որ իրենք փրկվել են աշխատանքի ձևակերպելով այդ գյուղատնտեսական հարցերով զբաղվող խմբերի մեջ։ Էդ էլ կա։ Եվ այսօր դրա վրա ուշադրություն չեն դարձնում ցեղասպանագետները, թե 15 թվականին իրագործվող պատերազմական շրջանում ցեղասպանության ժամանակ հրեաները Թուրքիայում ինչ էին որոնում, ինչ գործ էին անում գյուղատնտեսության հետազոտությունների մեջ։ Հիմա նույն բանը սկսվել է հիմա, նորից գյուղատնտեսություն, երբ որ այն ժամանակ պետություն էլ չունեին, հիմա արդեն նորից ինչ-որ մի բան է մոգոնված, կրկնվում, չգիտենք, բայց լրատվությունը իմանալը վատ չի լինի։ Եվ այսպես Թուրքիան հայտարարում է, որ Չինաստանը ցեղասպանություն է կատարում իր այրունակից թրքախոս ուրգույներին։ Իմիջիալոց ույգուրները, որոնց մի մասը ապրում է նաև Ուզբեկստանում, որոնք մուսուլման էլ չեն, այլ սրանք Մանի Հայայի հետևորդներն են կրոնական 270 թվականներին դուք գիտեք, չէ՞, հայ ազգի մանին, որ կրոնը, նրանք այդ կրոնն են հետևում եւ իրանց համայնքներով ապրելու ժամանակ շատ հանգիստ, շատ քաղաքավարի ժողովուրդ են, բայց Չինաստանում հանկարծ նրանք իբր թե մուսուլմաններ են եւ Չինաստանի հետ պիտի կռվեն, որովհետեւ Չինաստանը հայտնի չի թե ինչ կրոնի մասնագետ է, որովհետեւ Չինաստանը չի ասում ես մուսուլմանական երկիր եմ, թե բուդդայական, այդպիսի բան չի ասում, խղճի ազատությունը կա, ինչ ուզում ես արա Չինաստանում, բայց դա կապ չունի, ուրեմն դուրս է գալի, որ Չինաստանի շուրջը ինչ-որ օղակներ են պտտվում։ Այս կապակցությամբ Էրդողանի հայտարարությունը, որ Չինաստանը շուտ ցեղասպանություն է կատարում իր հայրական կողմից կցորդ թուրքախոս եւ իր հայրենիքն էլ համարում է նա, որ թուրքերը իրենց հայրենիքում, այսինքն այն տարածքներում, անկախ պետություն ունենալու իրավունք ունեն։ Բայց չի շեշտում, դե հավաքի թուրքերիդ, մենք կբարեխոսենք չինացիներին, ազնվորեն ենք ասում, հավաքի ամբողջ թուրքերին, որոնք որ պետության կարիք ունեն, ու գնա այնտեղ, որտեղ քո հայրերն են ապրում, եւ մեզ չինացիները, երբ որ հայերը հանդիպեն չինացիներին, կզիջեն այդ իրավունքը, կասեն, եթե դուք գտնում եք, որ Արևմտյան Հայաստանը ձեզ համար ավելի թանկ է, արժեքավոր է, որը օկուպացրել են այս թուրք քոչվորները, որ մեր մոտից են գնացել ժամանակին եւ հիմա հայրենիքի կարոտ են զգում, ապա մենք կընթառաջենք, թող իրենք գան այդ տարածքները բնակեցնեն, վերադառնան իրենց հայրենիքը։ Մենք նրանց անկախություն կտանք։ Ձեր խաթերը
Ես վստահ եմ չինացիների այդ բանականը։ Իսկ դուք վերցրեք ձեր հայրենիքը։ Եվ այսպես հայկական կառավարությունը կամ մենք Հակոբ Չակրյանն էլ հետը։ Այս Էրդողանի բերանը հենց այդպես պետք է փակես։ Ախ այդ քո հայրենիքն է։ Բան չես եկե մեր հայրենիքում նստե։ Այդ փոքր մարդ։ Դե որ նստել ես ուտես մեծ խոսում ես, ապա մենք քո երազները իրականություն կդարձնենք։ Կհավաքես քո քոչվոր ցեղը, կվերադառնաս քո հայրենիք, որը 1000 տարի առաջ ես թողել։ Արևմտյան Հայաստանը, մեր Հայաստանը սկուտեղի վրա կդնես եւ քեզ կներեն քո կատարած չարագործությունները։ Մենք կբարեխոսենք Չինաստանի իշխանությունների համար, կասենք այսպես է։ Այդ մարդկանց տվեք իրանց տարածքը, թող իրանց թավայի մեջ տապակվեն։ Իսկ հայ-չինական հարաբերությունները զարգացնելու բարելավելու համար մենք Չինաստանի հետ կոնտրակտ կկնքենք, թե ինչպես պիտի վարվենք մեր հայրենիքի հողերի հետ։ Սա արդեն իրական ծրագիր է։ Եվ եթե մեկը կա, որ հայերեն գիտի թուրքերեն, ես որ հասցնի Թուրքիայի լրատվական հյուրայի թերթին եւ ասի հայերը այսպիսի բաներ են ասում, ույս անգամ մեջտեղ չընկնես Էրդողան չիկ եւ չխաղաս, որտեղ քո խոսքերին ոչ ոք չի հավատում։ Եվ մի քանի ամիս է մնացել, որ բացահայտվի թե ինչի ինչոցը։ Եվ այսպես Չինաստանը համենայն դեպս համաձայն չէ Էրդողանի հետ վերնագրով ես թղթակցություն եմ կարդալու, կապված դրա այս երևույթը, որը ձեզ բացատրեց։ Չինաստանի արտգործնախարարությունը երեկ պաշտոնապես հայտնել է իր տեսակետը Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հայտարարությունների մասին։ Մասնավորապես Չինաստանի արտգործնախարարությունը հերքել է Էրդողանի այն պնդումները, որ Չինաստանի Սինցզյան շրջանում տեղի ունեցել, Սինցզյան շրջանը դա Տիբետից հյուսիս, Չինաստանի հյուսիս արևմտյան մարզն է, մոտավորապես Մոնղոլիայի տարածքին հավասար։ Բնակչությունը այդտեղ խիտ չի, ցածր է, մի քանի միլիոն մարդ է մնում ընդամենը։ Բայց դե այդ մասը կոչվում է Սինցզյան շրջան եւ հարակից է սովետական նախկին հանրապետություններից Ղազախստանին, սահմանակից է Կիրգիզստանին, Տաջիկստանին, բայց արդեն լեռնային մասերով, բայց մյուս մասը, ասենք, ներքևում Հնդկաստանն է, Մոնղոլիան, այդ տարածքն է։ Հայերի աքսորավայր կար է Ալտայսկի շրջան։ Ալտայի շրջանը, որտեղ 40,000 հայեր աքսորվել է, Ստալինյան շրջան, ժամանակաշրջան։ Դրանից հարավ գտնվում է այդ տարածքները։ Եվ այսպես Սինցզյան շրջանում տեղի ունեցել ույգուր թուրքերի ցեղասպանությունը, որը պնդում է մասնավորապես Չինաստանի հերքել է, որ այդպիսի բան է եղել։ Հիշեցնենք, որ բախումների ընթացքում զոհվել էր 184 մարդ, իսկ Էրդողանն այդ դեպքերն անվանել է գրեթե ցեղասպանություն։ Այս այն պահն է, որ ասում է գողը գոռում է բռնեցեք գողին։ Չինաստանի արտգործնախարարի խոսնակ Քինգանը հայտարարել է, որ ցեղասպանության մեջ մեղադրանքը պարզապես չի համապատասխանում իրականությանը։ Հաղորդում է Հյուրիեթը, թուրքական թերթն է գրում։ Արտաքին գործերի նախարարի խոսնակը հավելել է, որ բախումների հետևանքով զոհվածների մեծ մասը խան չինացիներ էին,